քննարկում ենք հարց համար 45-ը Հայաստանի Հանրապետության արդյունաբերական խեցգետնաբուծության զարգացման 2024-2026 թվականների ծրագիրը հաստատելու մասին հարցը, զեկուցող Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նարեկ Տերյան, համեցեք պարոն Տերյան։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, դիտարկման ներկայացնում Հայաստանի Հանրապետության արդյունագործական խեցգետնաբուծության զարգացման ծրագիրը, որի նպատակն է կառավարության կողմից ցուցաբերվող աջակցության միջոցով ջրախնայության համակարգերի կիրառման, հանրապետության խեցգետների հարեստական բուծման և ինտենսիվ աճեցման ժամանակակից արդյունավետ տեխնոլոգիաների ներդրումը, բարձրաձայն սննդամթերքի արտադրությունը և դրանց արտահանման ծավալների ավելացումը։ Հատկանշանական է, որ կար ժամանակ, երբ Հայաստանում իրականացվում են շուրջ 3000 տոննա խեցգետնի որձ, որից 2000 տոննան արտահանվում էր։ Սակայն խեցգետնի չկանոնակարգված և անվերահսկելի որձը առավելապես Սևանալուչից հանգեցրեց խեցգետնի պաշարների կտրուկ նվազմանը։ Խեցգետնի բնական պաշարների ցածր մակարդակը ստիպում է քայլեր ձեռնարկել արտանկային խեցգետնի արտադրության ալենտրանկային ուղիներ գտնելու ուղղությամբ։ Այս առումով արդյունավետ լուծում կարող է հանդիսանալ արհեստական եղանակով խեցգետնի բուծումը, ինչ կարող է զարկ տալ արդյունագործական խեցգետնաբուծությանը։ Հյուրընկալ մոտեցումների համադրամբ աշխարհի շատ երկրներում մշակվել են հարեստական պայմաններում բազմահարկ ջրավազաներում խեցգետինների բեկման, խեցգետինների ստացման և դրանց ինտենսիվ աճեցման տեխնոլոգիաները։ Նշված տեխնոլոգիան շարքում իր արդյունավետությամբ, շահագործության դրությամբ և մաչելությամբ, ջրի շրջանառության փակ համակարգի կիրառման շնորհիվ, ջրի եական խնայողությամբ առանձնատկություն է բազմահարկ ջրավազանների միջոցով խեցգետների բուծման փոքր 6 տոննա միջին 12 տոննա և խոշոր 18 տոննա համալիներ, որոնք են դիտարկված այս ծրագրում։ Ծրագրի շահառու կարող են հանդիսանալ իրավաբանական անձինք, որոնք ունեն բարոյական և վարկային պատմություն։ Ծրագրի շրջանակներում պետական աջակցության իրականացվել է 2024 թվականից ծախսերի մասնակի փոխհատուցման եղանակով, փոխհատուցելով նախագծով ներկայացված ծախսերի 50%-ը, որը ներառում է կոնստրուկցիաների, սարքավորումների նախագծման, ինչպես նաև մայրական կազմի և մարդկանց խեցգետինների ձեռքբերման ծախսերը։ Արդյունքում ջրախնայող տեխնոլոգիաների ներդրումի միջոցով հնարավոր կլինի կազմակերպել բարձրաժեք արտադրություն, բարձրացնել ակվակուլտուրայի ոլորտում գործունեության իրականացող տնտեսվարողների եկամուտները, ինչպես նաև նոր տեխնոլոգիաների ներդրման եղանակով նպաստել խեցգետնաբուծության համալիրների ստեղծմանը և խեցգետնի արտանման ծավալների ավելացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իրականում շատ կարևոր նախագիծ է և մի քանի անգամ առիթ ենք ունեցել ասելու, որ երբ որ մենք նախագծեր ենք ընդունում, պետք է կենտրոնացած լինենք հետևյալ մեթոդաբանության վրա, որ այդ մի որոշումով մենք պետք է մի քանի հարցեր համակարգային փորձենք լուծել։ Դուք տեղյակ եք, որ 2024 թվականից արդեն նախկինում մեր կողմից կայացված որոշման և ազգային ժողովի կողմից ընդունված օրենքի համաձայն ձկնաբուծարանները պետք է անցնեն արտադրության փակ ցիկլի։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև ցավոք մենք պրոբլեմ ունենք Արտյան դաշտի արտեզյան ավազանի մակարդակի հետ, որը մեր ձկնարդյունաբերության հիմնական ռեսուրսն է, որը ցավոք սրտի ըստ էության շահագործվել է և էականորեն մաշվել է, և դրա պատճառներից մեկն այն է, որ ջուրը մենք վերցնում ենք և ձկնաբուծարաններից հետո դրենաժով դրանք հեռացվում են ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունից։ Եվ երբ որ մենք փակ ցիկլի վերաբերյալ որոշումը կայացրել ենք, մենք արձանագրել ենք, որ այնուամենայնիվ պետք է այդ գործառույթները և այդ համակարգը ներդնենք իրատես ժամկետներում, իրատեսական քայլերով, որպեսզի նաև բավականին մեր տնտեսության մեջ կարևոր տեղ զբաղեցնող ձկնարդյունաբերությունը չոչնչացնենք։ Եվ ահա կարծում եմ այս ծրագիրը գալիս է լրացնելու այդ շղթան, որովհետև մենք նաև մեր մոտեցումն այն է, որ մենք խեցգետնաբուծությունը պետք է այս ծրագրով քաջալերենք և աջակցենք հատկապես այդ երկրորդային ջրերի վրա, այսինքն երբ որ ձկնաբուծարաններից ջուրը հեռանում է, այդ հեռացող ջրի վրա
Хезгетни Арцуна Берюцуна, Асписи Петакан Царагров, Менг Хатанек. Усранов Менг Микани Харценглуцум, Астеюциан Айогуце Месамар Анспасели, Байц Арзана Гервец, Нахорт Ярасун Таринери Тацкум, Ворхайастамни Харапеюцунум, Шат Барцрорак, Хезгетин, Анараворестанал. Инча Шукаюм Шат Шошапели Ев Тесанели Апранке Барцер Гнов. Сранов Менг Галуценг Мер Джри Шахагорцман Шахтан Кьеркарасненг Ев Авелацвац Арчунка Кмецацненг. Екрорта Ихарке Инча Чиншанакум Панухачатрани Зачиштем Ханскану Миайна Эдписи Джри Рибра Менг Петке Царагири Хатанег. Базмюс Коумиц. Менг зыкнабуцаннери схалла петка чыкыркнэнг. Айсинка, менг вореве депкум, чу петка эс царагров хатаннэнг, ворпези эт артезиан авазани шагагорцман, хин методов шагагорцман, минор цикл авелацнэнг. Байз мюс коумис каруэн линел тэгэр, нун гетери, хоскери мерцакайкум, кам дранц вэра наэв царагир каруэ ираканацвэл, да нунпес петка менг ираканацнэнг. Ев наэв ерор тугуцуна, вори воры капуни, мэр айсорва ворушман хэц, да артадрогаканутян ачнэ, воровэтэв айс горцыков, менг хэнц нун зыкнабуцараннэри артадрогаканутян ачи хантирэнг дэнум. Байз мэв нун жаманак, ес кузэнай Мэр ушадрутюна хравирел, айс хама текстум, антампес, мэр еркрум хаткапес, сананди, арцуна берючан, жаманака кит, стандартнери, нердермана, воровэтев, ну инзак на арцуна берючан, волортум, яскарцумен, вормэнк, хантирнерунэнк, воровэтев, воровэтев, апранки, воракакан, хатканишнери, Хеткапфат, ну и низк аранц профессионал имацуннери, спаронери, шерджанум, карцумен, ворошаки, матахокуцуннери, нарачанум, хамаим ворошаки, евальни, хеткапфат, евменг бодоре стандартнери, петка хетевака, ну и нердененг, евхуйсунем, ворменг сранов, наев арцуна беручан, ми шаткаре, вош чуренг. Химнадрум, камвоште химнадрум, алькаджалерум, хайастани, харапецунум. Ес, наев, хетевяла, асем, дугидек, вор мишарк царагрери, хеткапфац, ес, наев, дежгоуцунем, хайтнел, вор царагрери, пачаш темпов, арат ченгенум, маснаврапес, хелаци, анасна гомери, масине, хоска, евнеман царагрери, бац, узумем, наев, телекаснел, вор вайдзор, катарац, верчинайцин, тацкум, Марспетанум унецац кхандаркман жаманак, менг арцанагрецинг, вайот зори марзи оринаков, вор айну аменайнив, шат дандах, байц айт механизма сксели ашхател. Вот в хачуйков арцанагреци, вор вайот зори, вайот зорум кати артатруциан, химартен мишат тесанели хатвац, Ираканасуме, Хенсхелаци, Анасна Гомерум. Если они чья маре масум, вот это вефор мэнк царагир, нердерумэнк, мэнк химаузумэнк, вор асэнк хаджор тамис, кам эркуамис это, кам ерекамис это, артем вичака грудцам мэч, это арцуна беракан ачери тесков, мэнк теснэнк арцунк нэрэ, и вефор ченк теснум, артем сксумэнк каскацэл тэ, куцэ петчи царагир шаунакэл, ев петке пакэл. Байц инстовума, вор мэнк петке, ет бувандакуцам мэч, это хамозвацэнк, Панхачатран Такарака, Петка Хетевакан Линенг, Эли Найенг, Гуце Црагрера, Авели Кирарели, Дарснелу, Хамар, Уретев Нуньвайот Зори Марспетанум, Ашхателис, Менг, Инч, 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 Езрака, Цан, Хангецинг, Уретев Мерцрагрери, Шурч, Бюрократакан, Кашк, Шукнере, Шатен. Евмана Вант Анхатнера Воронг Воронг Борошаки Самана Пакумнеруне Хуртатвакан Аджакцан Димелу Евайлен, Нрагмер Аджакцан Карикаунен, Мегмико Миспет Кецарагрере Парзацнек, Потенциал Шарунери Хамар, Мюско Мицель Хуртатвакан Аджакцан Горцун Угакнер Стехцен, Горпези Царагрере Арачканен. Синка Хима Ес Урахуцан Барзанагрумен, Ете Вайдзори Марзум Артен.
կաթի արտադրության սեգմենտում խելացի անասնագոմերը նշվում են վիճակագրության մեջ որպես գնալով աճոխատված, ուրեմն այդտեղ մենք փոքր, բայց այնուամենայնիվ հաջողություն ունենք եւ կխնդրեի, որ մեր ծրագրերը էլի վերանայենք, նայենք, բայց այս տրամաբանությամբ, որովհետեւ ինչ որ ընդունել ենք բովանդակության մեջ 100%-ով ենք համոզված, պետք է ուղղակի լավարկել բովանդակությունը եւ